Աշխարհի տարբեր երկրներից առաջին անգամ Հայաստան են այցելել հարյուրավոր վիրաբույժներ մասնակցելու ամենամյա կոնֆերանսի։ Այս անգամ քննարկվելու են ճողվածքներն ու վերականգնողական վիրաբուժության արդի մեթոդները։ Միջազգային կրթական կոնֆերանսին մասնակցում են վիրաբույժներ ու կլինիկական օրդինատորներ։ Կոնֆերանսն իրականացվում է վիրաբույժ Թալար Թեջիրյանի նախաձեռնությամբ։ Կրթական նախագիծը հայ մասնագետներին հնարավորություն կտա ծանոթանալ համաշխարհային ճանաչում ունեցող վիրաբույժների հետ, փոխանակել տեսական ու գործնական գիտելիքներ և վիրաբուժությունը հասցնել նոր մակարդակի։ Փանախոսներն են և տասախոսությունները գուդան և գսորվեցնեն ամեն վիրաբույժներուն նոր տեխնիկներ։ Կրթական կոնֆերանսին մասնակցում են ավելի քան 150 վիրաբույժներ 20 երկրներից, նրանցից է նաև Շիրին Թոֆիկը։ Վիրաբույժի խոսքով ճողվածքների և որովայնի վիրաբուժական մեթոդների արդյունավետությունը բժշկության առաջնային խնդիրներից է, քանի որ ճողվածքների վիրահատությունն այժմ ամենատարածվածն է։ Նման միջոցառումները շատ կարևոր են բոլորիս համար։ Սա մեզ հնարավորություն է տալիս գործընկերների հետ քննարկել ու տարածել այս վիրահատությունների ամենաճիշտ ու էֆեկտիվ մեթոդները։ Ճանաչված վիրաբույժները Հայաստանում կիրականացնեն բացառիկ վիրահատությունները, որոնք կհեռարձակվեն նաև Facebook-ով։ Անիս Օղոյան, Գևորգ Միքայելյան, ժամը լրատվական։